و ارسی سروی سیسون خوالو هم کلش رویال یه تر خوالو هم ارسی دست کارت یه بار نیومک ایما اسم تم دوان دوا این مد که آخرت اومه بس بچین سایم کالوت نه یه تا از من که آخرت میتونیم کلان سه سعی نده کارو که واتی زلم کارسونی نوکی که متولی عمالی الگوازر ترافیه پید کن وانس تایست مکمیرم نه طول خواهد سوگه آره نه یرکوسیچه سایس پیتانیانه یز کلویلم یرکوات هختلم یرکوات هدیرم بوغت دو لگندار نیکارت چی چاخوم ده یز که خاقام بیس ری بو هیما ایتی کاروخ گوشکه نیم امنسیر از کارته گوشه Եթե դուք գուշակ եք իմ ամնասի այս քարտը, ես կմտնեմ ձեր կանալ և ձեզ լայք կդնեմ։ Ընկերս մեկա ռիսել ունի, դա շատ լավ է իմ համար, ով, իրա յանիչ պաշպանեցի հարսեքում արեցի, մեր վրասկայը գոնչադրեցին, դե իմ համար շատ վատ է, մեկա ռիսել երկուս, վատ չի Դե հիմա ես օթայեմ պտի պլամնի դրակոն դնեմ, որ ուրոն տանի, առայք հաղթի, ես սրեցի, բայց նրանք զայնեց շատ ուրոն հասրեցին տանել, մեզ մեգարից հրեջ, իմ գերը այդքան է լավ չխաղաս, մենք զայնյա տարան կարթեն, ոտե պլամնի դրակոն չի կներ, դրանք զայնյա տանող կարտեր են Ես ասեցի, որ մենք զենյա ենք տարել, իսկ գիտեի, որ այդպես է լինելու, ես զենյայից ուրոն տարանք գլխավորից, դա շատ լավ է, հաղթանակ տարանք դենք երևի։ Մինի պեկասը վազեցը, շատ խնդալու էր, որտև ես իմ, որտև խոգը իրայն ձերու էր դրված, և նա վազեց խոգ Դրանք թերթյավես չեն հանձնվել, բայց ինչ չիտում, որ նրանք կարող են պրինցին պահել և չկարողացան հաղթանակ։ Եթե դուք չգիտեք, եթե ուզում եք տեսնել ձեր հաջորդ սունդուկը ինչ է, կարող եք մտնել ստաս ռոյ։ Ես իմը նայել եմ, ով մի կրիստալ չտվեց, իմ կվեշներում մագիչսկի է, ես սուպեր մագիչսկի էլ եմ բացել, սուպեր մագիչսկի զբացի ակրոմնի եմ բացել և զարյատոյն էր, իսմ է այս ունդուկից հասել լիգին դարնի կվեշտումս, եթե լիգին դարնի լինի, ես դա ձեր հետ կբացեմ Դե ես այս տեղմնը բան չկա, ես կմտնեմ էլի դվանադվա։ Եվ բոչ կա կլոնսպել պահեք ու զեր կել է զեր կալիտում, և այդպես շատ հեշտ է խաղ։ Եթե կարող է գուշակել ես քանի լեգ ունեմ, փորձեք, այդքան է շատ չեն իմ լեգերը, չուտխի որ շատ չեն շատ են իմ լեգերը իմ արինայի համար չէ, ես արինա իննում էլ, իննում ես ունեի չէ, յոթը լեգ, ես հիմա է, ես հիմա նույն քարից երկու հատ ունեմ, այդպես ութ հատ ունեմ, ոչ դե առանձին իրենց,
երկու հատ կլատվիշ է, նրանք մեզ են շատ ուրոն են տարել, շատ շատ ուրոն են տարել, սխալ ասեցի, շատ շատ ուրոն են տարել, բանձից կասված է, ես, երևի թե մենք արդեն հավասար ուրոն ենք տարել, եվ ենք էրս են նետեց այս, Հարեմ, բայց նա չի տեսնում, ոգրոմ երեք, սիլնամ, եթե ինքը դա պայր իմ պլամնի վրեքցեր, մենք հիմա առաժենի էինք տարել, ոտև դա շատ ուժեղ կարտել, ես էլ ունեմ, բայց իմա այդքան ուժեղ չի, ինսում է դա ձեր կլայով էրքցեր, Ոտ գրոմ մեկ ձեզ, կայմ երկուսներ ունեն, կամ էլ ոչ, չեմ ասկամ, կերը սպարտի ունի և վապշե չի ոգտե գործել, լավ, դե, գրոմի սպանեց, մա բրիվնեն չգծեր, մենք զենին ավելի արեկ կտանեինք, մինի պեկայի սպանեցին, մենք նրանցից մի Էլեքսիր տվող զանյան ջարդեցինք, դա շատ լավ էր, հիմա նրանք այդ իրանից էլ չունեն, ես բանձիտ կայմ դնում, երկոլ տանում է, բայց թուլ է, երկրոր զանյան տարդ, նրանք իմ ներվերը կեր են և ես գնացի ուժեղ քարտեր, խոգ ռայդեր, հեհեն մի ուդարը, Վաչի մեր վիճակը դեղրև շանս ունենք, տենք իչքան ուրոնը, ձեր կլաչ ունի ինկերս և առաժենի է տարանք, ինչ ասեմ, կաղղա բանցիտ կես, ոս բանցիտ կես, ինչ անսալ լիններ, բանցիտ կես ասներ զդանյան տանել, Ինդեցված բոյ եմ մտել, իմա ամնասիրած այնեն արինը տասնը, այնը տասնը մեկն էլ եմ սիրում, բայց իմա ամնասիրած այնեն արինը տասնը, ինդա ամնը բարձր արինան չի, բայց իմ դու ուտ է գալիս, չէ գիտեմ խեմ բոլը մարդիկ այս կարը ուգտեգործում գիգան� Ու ես է չջոգեցի խին, նույն ընկերով չս այդ եմ խաղում, չլին կմանդի, դա մինի պեկա, սա ապրուշը է, կարը ես դրայի սպիտանի ենչ կարվացակրել, նասել էր երկու ատ և ես կրվեցի, երս մի բան պետք է կսեղ պալաչ կդեմ աստատ, պալաչ, չէ պալեջը շասցրեց, բրկել զդանյանի սպարկի, ետաք զնալ, չէ բեց մենք սպարկին պահեցինք, ուշակեք ինչով, գիգեմ սկիսքիլեց, գմպա շասցրեց ու դարանել, ես հիմակ գնամ խոգ ռայդեր, ինչով նրենք մեր զդանյան տարան, բայց իրանցը Հավասեք, ինչ ասեմ շատ ուժեղ են, եկ ախվես, նա սպարկի ունի և չի հեմ, նա ոգտագործ է, դե եմ սիրեց քարտերից է, ոս ամնա սիրացը չէ, Ինչ թվում է ձեր դուրի գալիս են խաղերը, որոնք որ ես եմ խաղամ, եթե չէ դու կաղղ է գրել ես է որ խաղամ, եվ նայք մեզ ինչ արեցին, ընհեն ենք էրս հազիվ ասկեցա, որ ես է առանց պարկի չի կարող բանանել, ես այստեղ Ինձի թողես դանյան,
Եվ վերջին վարկյանին թողեցիմ զանյան տարանք, ռոմս հասցրեց, բայց կաղացավ, վիզարդ արդեն ու դեռ արեց, այդ պահին վիզարդը մահացավ։ Նեմ։ Դե։ Եվ ես այս երս լեգ արնելուս լինեմ, ես ձեր հետ եմ արնելու, եթե դուք սրայնց առաջը վիդյոն չեք նայել, կաղող եք պատվիսացալ լինել իմ ընկերոչ կանալի վրա, այս կանալի անուն է խաղեր, և ուրիշ իրեր, դեմ, հաջողություն, մենք էլի կտեսնվենք, ես էլի խաղեմ հանելու, որը որ դուք ապիսանյայում գտեմ, հաջողություն։